Ամջույդովիս է Սակարթվոլով ամշ սոբաշի չույն նինի ճանինձ է շեմոգույերտարով մլից մոգլետ մուդմիվ էտ գանեբի ուրեպ Սակութարի կամոցտիլովիս գազիարեպից դա գասցավուլիս խողմեծ ալիան մարդիվ դարած մտավարիա Հոգորունդը գադավիտ անաց խատես խոսա ինտարեսու պրինտապի ուկա խեզ է, ռոգործվիցի, խո։ Դիլամ շիտոպիս է նիմի։ Դիլամ շիտոպիս։ Արգի գույտխարի, մամաշին։ Հելոդի է բոդի չրաստամ Արի ոս ես ինպորմացիա գամաղիզիան է բելի, ամիտոմ ամսի պերատ ես, ռոմ այդ չտղես չեմս իդի ես ախլոս, ախսնի շեմ դեգնայի էրատ, պատարը մեսիջի մակաս էրով ուտկատրով, մե մինդը դասրուլ դես չվենց գարջեմով այս Իս սիպերատ է գանցղովատ է գազապխոլի հոմանից ագորդվես, դա սոպլիոշի դայիսատ գրոս սիմ շույդ եմ, ամիտոմ ստորետ ես ախլավ չեմ ստղեմանդել իդիաս ես մեսիջի թան, նախոտ. Հելա սոլիդարուլ է դա շեն չենի սակմյանովիտ գամոխատավ ամ սոլիդարուլ Բեորի վիպի կրետուրա իդիա շամամետավածապինա ճանինի սախելոսնոս դղեվանդել ռուբրիկաշի։ Մաշի ռոդեսաց ասետիմ ձիմը դղեբի գույտգաս դա գարշեմո թիտքոս խվալապերի նացրիսպերիա մեջ եվեց տեպի չեմս ռուբրիկաշի, դա Սիլիկոնից կասաշրոված սարկ ես է մուաթավուսեց սիմցիմ է դա դայալոդետ ոտստա ոտխի սարկ։ Մադիմոգս ես գանցղոբա դա էմոցիա ռոմայից տկեն ամդե ամսարգիտ մովիտանը իկնեբա գադամտեպի դա գազապխոլի, ռոմասաց ես չի տեպի դա ավիլեպի գամոխատավ են դա դգեբա մտելս պսապլիոշի դա սիմշույդ է դա իսատ գուրևս։ Նախիտ, ռասի լամազմին չի իրոս, խիլս։ Մարցլ ձալիան սային տերեսու, ատա ռոգորի լամազիտ դա որիգինալուրի նյութաբի իկմնեվա սապոլվջանշին։ Սխոտաշորիս, ոմ շեմովդի է դիախլա, էր
თუგინდათ რომ რასაც ვაკეთებთ იყოს ლამაზი, ანუ კეთების დროს უნდა გქონდეს აუცილებლად კარგი განწყობა, იმიტომ რომ მე მგონია რომ როდესაც ამას აკეთებს სიყვარულით, მთელი დადებითი ემოციით, ეს მე ეტყობა, გადმოდის აუცილებლად ნივთზე და მე მგონია რომ ზუსტად იმიტომ გამოვიდა ლამაზი, რომ აი ჩემი განწყობა გუშინ რაც მინდოდა და რაც იყო ჩემთვის სასურველი ამ ვითარებაში აი ჩავაქსოვე სამით ამ სარკეში. საოცარია, ძალიან ლამაზია და სწორედ ის მესიჯი, რაც ნინიმ გააკეთა დასაწყისში, აი ამ ფერადოვნებას, ამ გაზაფხულს უსურვებ ძალიან მალე უკრაინას და უკრაინელ ერს და სრულიად. მადლობა ნინი.